Ծխախոտի օգտագործման հետևանքով առաջացած հիվանդությունների կանխարգելման նպատակով Հանրապետությունում կիրառվում են մի շարք սահմանափակումներ, իսկ իրավախախտումների համար սահմանվում են տուգանքներ։ Ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը ազդվող վնասի նվազեցման և կանխարգելման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործումը արգելվում է հանրային սննդի, այդ թվում բացօթյա օբյեկտներում։ Այս դրույթի խախտման համար վարչական պատասխանատվության են ենթակա ինչպես խախտող ֆիզիկական անձինք, հաճախորդները, այնպես էլ պաշտոնատար անձինք։ Ըստ այդմ, կազմակերպչական և կառավարչական լիազորություններով օժտված անձը, որպես պաշտոնատար անձ, տուգանվում է 150,000-ից 200,000 դրամ, իսկ ֆիզիկական անձը, հաճախորդը 50,000 դրամ։ Տնտեսվարողներին հորդորում ենք հետամուտ լինել օրենքի պահանջների կատարմանը։ Այս միջոցառումներն ունեն կանխարգելիչ բնույթ և ուղղված են քաղաքացու ու հասարակության առողջության պահպանմանը։